Շուշիում մեկնարկել է մշակութային հայապահպանության կենտրոն հիմնադրամի հիմնական ծրագրերից մեկը։ Հայոց այբուբենի սահմանը նախագծի նպատակն է հայ երեխաների մեջ մանկուց սերմանել ազգային արժեքները և նպաստել հայի ինքնության պահպանությանը։ Մշակութային հայապահպանության կենտրոն հիմնադրամի նախագահն իր խոսքում նշել է, որ ծրագրի հիմքում դրված է Արցախ-Հայաստան Սփյուռք Եռամիասնության անխախտ բանաձևը։ Մեկնարկը տրվում է Արցախից, բայց շարունակվելու է Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև Սփյուռքում, և մեր գործընկերների աջակցությամբ այն տարածվելու է և արդեն սկսել է տարածվել աշխարհի տարբեր պետություններում, որտեղ կա հայ դպրոց, հայ ուսուցիչ, հայ երեխա, ներգրավելով նրանց, ծանոթացնելով այս ծրագրի շրջանակներում մանրանկարչական արվեստին, որի հիմքը Այբուբենն է, թռչնատար։ Հիմնադրամը նաև հանդես է եկել գեղեցիկ նախաձեռնությամբ։ Նոր ուսումնականի շեմին Արցախի բոլոր դպրոցների առաջին դասարանցիներին նվիրել է «Իմ Այբուբենը» մանրանկարչական գունավորման ժողովածուն, որպիսի թոթովախոս մանուկները ծանոթանան Մեսրոպյան ոսկեզարդ Այբուբենի մանրանկարչական արվեստին։ Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը ողջունել է հայանպաստ ձեռնարկն ու ծրագրին հաջող ընթացք մաղթել։ Զարդարելու հայոց թռչնագիրը մեր երեխաները ձեռք կբերեն ամենալավագույն ճաշակ, հայկական ամենալավագույն ճաշակ, կառուցվել գրագիտության, լուսավորության, հավատքի խորքի, հայոց հավատքի խորքին և հայոց հավատքի և հայոց գիտելիքի արմատին։ Կրթության, գիտության և սպորտի նախարարի խոսքով ծրագիրը պահանջված է և այն անշուշտ կնպաստի երեխաների հայեցի դաստիարակությանը։ Քանի որ Արցախյան մանրանկարչությունը իր օրույն տեղը ունի, փոքր հայկի, Կիլիկիայի, Անիի, Գլաձորի, Տաթևի մանրանկարչության դպրոցների շարքում և մեր կարևորագույն մշակութային ժառանգության բաղադրիչներից է, գուցե սա հենց այն ճանապարհն է, որը տանելու է դեպի Արցախյան մանրանկարչության դպրոցի ավանդույթների վերականգնում Արցախում։ Եվ ուրախ եմ մեր երեխաների համար, բոլոր առաջին դասարանցինները կստանան «Իմ Այբուբենը» այս գիրք ալբոմը։ «Սիրո Այբուբեն» մանրանկարչական ցուցահանդեսին ներկայացված են հիմնադրամի պաշտոնական գործընկերոջ ազգային կառույց Մատենադարանի մանրանկարիչների կողմից ստեղծված արժեքները մետաքսի, թղթի, մագաղաթի, փայտի վրա։ Ուրախ եմ ասելու, որ Արցախի բոլոր շրջաններից ներգրաված երեխաների գործերն այսօր նաև զարդարում են այս սրահը և մեզ բոլորիս։ Միջոցառմանը համերգային ծրագրով հանդես է եկել Վարանդա երիտասարդական պետական երգչախումբը։ Առաջիկա 10 օրերին ցուցահանդեսը բաց կլինի։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Մարտիրոսյան, օր